Ես հեռախոսազանգով կզրուցեմ իրանագետ Ժաննա Վարդանյանի հետ։ Բարի երեկո, Տիկին Վարդանյան, եւ այսպես, ինչի հետ է կապված Մոհամադ Ջավադ Զարիֆի հրաժարականը Իրանի փոխնախագահի պաշտոնից։ Արդյոք տեսակետները, որ նա դժգոհություն ունի կադրային քաղաքականությունից, իրականությանը համապատասխանում է։ Բարի երեկո, իրականում հենց Զարիֆի հրաժարականի տեքստից կարելի ասել, հենց դա էր բխում, որ նրա հրաժարականի պատճառը կառավարության ներկայացրած կազմի դժգոհությունն է, քանի որ ինչպես գիտենք, երբ որ հաղթեց նախագահ Փեզեշկյանը, դրանից հետո Զարիֆի գլխավորությամբ ձևավորվել էր ռազմավարական խորհուրդ, որը զբաղվում էր նոր կառավարության հնարավոր կազմի մշակմամբ, եւ երեք Փեզեշկյանը խորհրդարանի հաստատմանն է ներկայացրել կառավարության կազմ, որը ամբողջովին չի համապատասխանել այդ ռազմավարական խորհրդի ներկայացրած կազմին, այլ ընդամենը մասամբ են ընդունվել առաջարկները, եւ շուրջ Իրանում կա 19 նախարար, դրանցից շուրջ կեսին Փեզեշկյանը առաջարկել է պահպանողականների թեկնածություններ, եւ հիմնական դժգոհությունը թե Զարիֆի, թե առհասարակ Իրանում բարեփոխական ճամբարի հենց դրա հետ է կապված, որ այդքան շատ պահպանողականների տրվել են նախարարություններ, եւ հենց դրանից ելնելով էլ Զարիֆը նաեւ հրաժարական է տվել։ Մյուս Զարիֆի հենց բացատրությունն այն է, որ իր անձը որպես առիթ էին օգտագործում կառավարության գործունեությունը թիրախավորելու համար, ես եւս ինչ որ առումով դրամաբանական է, քանի որ Զարիֆը կարելի ասել վերջին 10 տարվա Իրանի ամենաշատ քննարկված քաղաքական ֆիգուրն է, եւ նրա ցանկացած հայտարարությունը առաջ միշտ բուրում քննարկումներով հիմնականում բացասական առումով քննարկումներ է առաջացնում, եւ հենց դրանից ելնելով, այո, Զարիֆի ներկայությունը կառավարությունում անընդհատ այդ կառավարությունը իր ուշադրության կենտրոնում է պահելու և անընդհատ թիրախում է լինելու կառավարությունը, բայց առաջնային խնդիրը, թե ինչու է հրաժարական տվել, կարծես թե այս պայդրությամբ հենց կառավարության կազմի հետ կապված դժգոհությունն է, իսկ ինչ է իր հերթին, ենթադրում եմ, Փեզեշկյանը նման քայլի է գնացել պահպանողականների հետ կոնսոլիդացիա ապահովելու համար, եւ իր կառավարության համար հնարավորինս անխոչընդոտ գործունեություն ապահովելու համար, քանի որ մենք տեսել ենք, թե բարեփոխական կառավարությունը որքան դժվար է աշխատում պահպանողական խորհրդարանի, դատական իշխանության եւ մյուս ինստիտուտների հետ, երբ դրանք պահպանողականների ձեռքում են, եւ հետեւաբար այդ վտանգից խուսափելու համար Փեզեշկյանը գնացել է այս քայլին, որպեսզի հնարավորինս համակարգի հավանությանը արժանանա եւ հնարավորինս անխոչընդոտ գործունեություն ծավալի։ Նորանշանակ արտգործնախարարը եւս եղել է այդ փոփոխված տեխնատուների շարքում։ Իրականում այստեղ պետք է ֆիքսենք, որ ներկայացված կազմը դեռ պետք է խորհրդարանի կողմից հաստատվի, այսինքն սա ընդամենը առաջարկներ են, եւ խորհրդանը կարող է որևէ տեխնատուի, ուրեմն տեխնատությունը չհաստատել այդ նախարարի պաշտոնում, բայց ենթադրում եմ, որ արտգործնախարարի դեպքում այդ խնդիրը չի եղել, եւ ենթադրում եմ, որ հենց անձամբ Զարիֆի կողմից հնարավոր է պաշտպանվել է Արաքչիի տեխնատությունը, քանի որ իրանական մամուլում ամենաառաջինը հենց Արաքչիի արտգործնախարար լինելու հավանականության մասին են խոսել, դեռ ժամանակ երբ ռազմավարական խորհուրդը ծավալում էր գործունեությունը, ես էլ հայտարարել այդ գործունեության ավարտի մասին, ու կարծես թե ենթադրելի էր, որ հենց Արաքչին կարող է լինել, որովհետև մի կողմից նա միջուկային բանակցություններում բավականին փորձ ունեցող դիվանագետ է, մյուս կողմից այժմ աշխատում է արտաքին հարաբերությունների ռազմավարական խորհրդում եւ նա փոխարար առաջնորդի ինստիտուտի հետ է, ես ծերչոփումների մեջ եւ Արաքչին ցանկալի կերպար է Իրանում տարբեր հոսանքների համար, այսինքն շատ ավելի հավանական տեխնատուր էր Արաքչին եւ ավելի քիչ ընթերահարույց տեխնատուր էր Արաքչին, հետեւաբար այս կոնկրետ Արաքչիի դեպքում կարծում եմ տարաձայնություններ չեն եղել, տարաձայնությունները ավելի շատ այլ նախարարությունների վերաբերում, օրինակ ենթադրում եմ հետախուզության նախարարությանը, որովհետև դա եւս առանցքային եւ կարևոր նշանակության նախարարություն է, որի պաշտոնում Փեզեշկյանը նորից առաջադրել է գործող նախարար։ Այո, միակ պաշտոնյան, որը պահել էր իր նախարարական պորտֆելը։
Կան ևս մի քանի պաշտոնյաներ իրականում, ընդհանուր առմամբ ՌԱԻՍ-ի կառավարությունից կա 4 նախարար, որ նորից ընդգրկվել է Փեզեշկյանի այդ առաջարկներում. Դրանից մեկը նաև հետախուզության նախարարն է, դատական արտադրության նախարարը, մեկ նախարար, որը իր ՌԱԻՍ-ի կառավարությունում եղել է, արդյունաբերության նախարար, այժմ առաջարկվում է, որ նա լինի էներգետիկայի նախարար, և կանայք կրթության նախարարն է, որ նորից նույնն են, ու մյուսները ելիսան, որ պահպանողականներ են, որոնք ՌԱԻՍ-ի կառավարությունից չեն։ Ինչ կարևոր փոփոխություններ են եղել այդ կառավարության կազմում, որոնց մասին հայկական մեդիան օրինակ չի լուսաբանել, բայց դա բավականաչափ կարևոր նշանակություն ունի և կցանկանաք, որպեսզի մեր հանրությունն էլ տեղյակ լինի։ Ես էլի ելացես կընդունեմ այն հանգամանքը, որ այս կազմը դեռ հաստատված չէ, ամեն դեպքում հնարավոր է ինչ-որ փոփոխություններ լինեն, իսկ նման միջադեպեր, նախադեպեր եղել են նախկինում, որ խորհրդարանը ինչ-որ նախարարի թեկնածություն չի հաստատել և նախագահ ստիպած է եղել ևս մեկ այլ թեկնածուի առաջարկել։ Հետևաբար ավելի հստակ այդպես բնորոշումներ տալուց առաջ կասում եմ ավելի ճիշտ կլինի սպասենք վերջնական հաշվետվմանը, բայց ամեն դեպքում իսկում է, որ մեր հանրությանը ամենաշատը երևի հետաքրքրում է արտգործնախարարի պաշտոնը, ով է զբաղեցնելու։ Այո, Տիկին Վարդանյան, ես կխնդրեմ, որ քանի որ ես քիչ առաջ տեղեկություններ կարդացի նրա վերաբերյալ, այդուհանդերձ մեզ ավելի շատ հետաքրքրում է, թե նա ինչ դիրքորոշում ունի և ինչ դիրքորոշում է նաև նախկինում ունեցել Հայաստանի հետ կապված, Արցախյան հարցի հետ կապված հարցերում, խնդրեմ ներկայացրեք դրանք դուք։ Տեսեք, այստեղ այդքան էլ էական չէ Արցախի կերպարը, որովհետև այն դիրքորոշումները, որը նա արտահայտել է, թե Հայաստանի, թե Արցախյան հակամարտության հետ կապված, դրանք եղել են Իրանի դիրքորոշումը։ Եվ Արցախին մեծ ծանոթ է նաև այն ժամանակներից, երբ պատերազմի ժամանակ շրջայց կատարեց և ներկայացրեց Իրանի ծրագիրը հրադադարի հաստատման վերաբերյալ։ Նա այցելեց Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան, Թուրքիա և այլն ու ներկայացրեց իրանական այդ հրադադարի ծրագիրը։ Դրանով սրանով է մեզ առավել հայտնի Արցախին, բայց ելի եմ կրկնում, դա Իրանի պետական դիրքորոշում է և իրանական կողմի մոտեցումներ, որը ներկայացնում էր Արցախին։ Սովորաբար այստեղ չի լինելու իրանական արտաքին քաղաքականությունը ինչ-որ որոշումներ կամ գործողություններ, որոնք բխելու են Արցախի անձից։ Այդ որոշումները և այդ քաղաքականությունը բխելու է Իրանի արտաքին քաղաքական ամբողջ այդ ինստիտուտների և արտաքին քաղաքական կուրսի տրամաբանությունից։ Հետևաբար այս առումով չեմ կարծում ինչ-որ շատ լուրջ փոփոխությունների ենք ականատես ունենալու։ Եվ ընդ որում Արցախին էլ իր ծրագիրը ներկայացնելիս արդեն իսկ հայտարարել է, որ էլի շարունակել են հարևանության քաղաքականության ուշադրություն դարձնել, շարունակել են Չինաստանի, Ռուսաստանի հետ հարաբերությունները կարևորել, ասիական երկրների հետ հարաբերությունները կարևորել, ջանքեր են գործել նաև միջուկային համաձայնագրի ուղղությամբ, բայց այդ ջանքերի հիմքում լինելու են Իրանի մյուս ինստիտուտների դիրքորոշումներ, ինչպես օրինակ խորհրդարանի մոտեցում այդ հարցում։ Ընդհանրապես, եթե կոնկրետ Արցախի այդ ելույթը դիտարկենք, ծրագիրը ներկայացնելիս բավականին նշություններ կան այդտեղ, և դա մեզ ևս մեկ անգամ հուշում է, որ Իրանի նոր կառավարությունը տանելու է այն քաղաքականությունը, որը որ ցանկանա համակարգը։ Այսինքն համակարգը, եթե ցանկացա, որ արևմտքի հետ լինեն բանակցություններ և ինչ-որ պայմանավորվածություններ, Իրանի նոր կառավարությունը դա կկարողանա, եթե համակարգը չի ցանկանում, ապա դա տեղի չի ունենա։ Եվ հենց Արցախի ծրագրելիքի միջակայք կետեր, այդ մասին էին վկայում ու այդ մասին էին փաստում։ Ընդ որում նա նաև ինչ-որ փորձեր էր կատարում իրեն նախկինների դեպքում կոչված զատելու, որովհետև նախկին կառավարությունը, Ռուհանիի կառավարությունը շատ քննադատված կառավարություն է, հատկապես վերջին տարիներին կառավարման, երբ որ ձախողվել էր համաձայնագիրը, այդ Վոմզարիֆը, ես հիմա կարծես այդ քննադատված կերպարներից իրենց զատելու փորձ է կատարվում, որպեսզի ավելի հեշտ կարողանան իրենց գործունեությունը ծավալել։
Շնորհակալություն եւ վերջում մեկ շաբաթից ավելի է կարելի ասել աշխարը սպասում է Իրանի պատասխանին, Իրանի հակահարվածին, Իսրայելին, Համասի քաղբյուրոյի ղեկավար Իսմայիլ Հանիեի սպանության հետ կապված։ Եվ ոչ միայն տեղական, այլև միջազգային լրատվամիջոցների լրահոսում վերջին մեկ շաբաթվա ընթացքում կարդում եմ անդադ նմանատիպ վերնագիր, նույնաբովանդակ, որ երբ կլինի Իրանի հակահարվածը Իրանին կամ ինչու է ուշանում Իրանի պատասխանը Իսրայելին։ Ի վերջո, ինչի հետ է կապված Իրանի լռությունը, ինչ սпасել առաջիկայում կլինի արդյոք այդ հակահարվածը եւ ինչ տեսքով կարող է դա լայնածավալ ռազմական գործողության վերածվել։ Տեսեք, թե երբ կլինի այդ հարվածը, կարծում եմ ոչ ոք չի կարող ասել, դա միայն Իրանում թերևս գիտեն եւ Իրանի բարձրաստիճան ղեկավարությունը, բայց պատասխան կարծում եմ լինելու են, որովհետև Իրանին հասցված վնասը այնպիսին է, որ Իրանը ստիպված է արձագանքել։ Այդպես է նաև ապրիլին, երբ որ Իսրայելը Իրանի հյուպատոսարանն է շթիռակոծել եւ դրանով իսկ բարձրացրել է զարվածության մակարդակը, եւ Իրանը ստիպված էր արձագանքել, ընդ որում Իրանի արձագանքը պետք է տարբերվեր նախկին արձագանքներից, քանի որ հակամարտությունը արդեն իսկ թևակոխել էր նոր փուլ եւ նոր տեսակի վնասեր հասցրել Իրանին, ու հետեւաբար Իրանը պետք է արձագանքեր եւ Իրանը արձագանքեր ցեփական տարածքի հերթերային հարձակում իրագործելով, ինչը առաջին անգամն էր։ Բայց այն ժամանակ Իրանի շեշտը դրված էր ավելի շատ ձևի եւ քարոշչական երանգի վրա, ցտալու, որ Իրանը պատրաստ է իր տարածքից գործողություն ձեռնարկել։ Եվ նաև այդ գործողությունը Իրանի համար փորձեր հասկանալու, թե ինչպես են արձագանքում տարածաշրջանի երկրները, միջազգային համայնությունը ինչպես է կարողանում արձագանքել Իսրայելը, եւ իհարկե փորձեր նաև ցեփական կարողությունների։ Այժմ Իրանը դիտված արձագանքել, եւ այժմ իրավիճակը ավելի բարդ է, քան ապրիլին, որովհետեւ Իրանին հաստատ վնասել է ավելի մեծ բարոյական առումով մեծ է, որովհետեւ Իրանի հավանության հարցն է դրված ցեղանի։ Շնորհակալություն Տիկին Վարդանյան մեզ հետ կապ հաստատելու համար։